դիակիզում թե։ Եվ այսպես, պարոն Դոլեկյան, ինչու է կարևորում այս հարցը։ Նայեք կամ ինչ տեսակ են լինում թաղումները, դե հողին են տալիս, շատ կա, ջրին են տալիս, կա, որ թռչուններին են տալիս, դրա դաշտերը հիմա մինչև Հնդկաստանում կան, դնում են տենց արևի, քամն, տենց մաշացնում, բայց ավելի շատ անգղներ կան տենց ուտող, իրանք գալիս է միանգամից ուտում են, Տիբեթում էլ կա, որ տենց մաս են բաժանում։ Ավելի սարսռելի բանել են անում, ես մի անգամ տեսա, դա անելուց հետո, որպեսզի ոսկորների մեջ եղած կենսանյութներ վայել են կենդանիները, իրենց հարազատները գրում են կացինով ջարդում են, համարում են, որ ավարտվեց։ Տարբեր ձևեր կան, էլի, հա։ Կա, որ դիակիզում են, և դե արդեն դա սրբերը կա, որ մումիֆիկացնում են, դա էլ կա, և կան դեպքեր, երբ որ մարմինը ինքը իր ոգին տենց փոքրացնում է, ինքն է չորացնում, մովիկացնում, կամ որ աղի ինքն է կարողանում են, անում են, կա, որ աղի մեջ են թաղում, որ տենց մնա, մումիֆիկացիայի տեսակ է, և կա, որ ինչպես Քրիստոսն արել, բայց այդ մենակ Քրիստոսը չի արել, մարմինը տարածության մեջ լուծում է։ Դե հետո կասեք դա ինչպես է։ Քրիստոսը տենց ինքը ասում ենք համբարձվեց, բայց ինքը մարմինը լուծվեց տարածության մեջ, մարմնով չի համբարձվել, ֆիզիկական մարմինը անեգացել է, այսինքն այնտեղ ուրիշ երևույթ է տեղ ունեցել։ Հիմա տարբեր աշխարհում մոտեցումներ այդ կան, համարվում է, որ դե Քրիստոսը որ կնքվեց, եկավ կնքվեց, ինքը ջրով կնքվեց, մաքրումը ջրով է լինում, բայց ասեց հետագայում պետք է հորով կնքվեն։ Ու ես էլ հորով կնքվեմ, այդ ջրի կնքվում, այդ հին աշխարհի մոտեցումն է, պիտի փոխվի հորով կնքվում լինի։ Դա ոնց է պատկերացնում։ Դե մինչև հիմա դա չի եղել, չեն անում, այսինքն դա չենք պատկերացնում։ Բայց պատկերացումը դա Սուրբ Հոգի, նայեք, ուրեմն կրակը, որ կրակով պիտի ունի իր որակները։ Մեկը մենք հայերենում այդ դա կա անվանումները կան։ Դրա համար մեր մոտ, ասենք, հին հայկական մշակույթում դա եղել է։ Մեկը մենք կրակ ենք ասում, հաջորդ մակարդակը մենք ասում ենք ագն, հետո հաջորդ մակարդակը հուր ենք ասում, հետո հաջորդ մակարդակը մենք ոգեղենություն ենք ասում, այդ կրակի տեսակ է, հետո լույս ենք ասում։ Նայեք, կրակի տարբեր բաժանումներ մենք տվեցինք, որ Սուրբ Հոգի, երբ որ ասում են քրիստոնյաները, ինքն էլ կրակի տեսակ է, աստվածային սկզբունքը կրակի տեսակ է, նույնիսկ Մովսեսը, որ Աստծուն հանդիպել է, կրակի տեսքով է անցալել, վառվող թզենու տեսքով էր, բայց կրակ էր, չէ, կրակ է ինքը տեսել, էլի։ Այսինքն կրակի տարբեր որակներ, աստվածային տարբեր էակներ են։ Երբ որ սրբերի մոտ հայտնություններ են տեղ ունեցել, իրանք այդ հայտնված էակին, երբ որ հազվադեպ, բայց դա տեղ ունեցել, ոչ թե տեսիլք, այլ հայտնություն։ Տեսիլքին է, որ դու քո մտով քեզ տեսնում կամ ինչ-որ ուրիշ բանում, հայտնությունը ոնց որ մենք ես ու դու ենք խոսում, էլի։ Ֆիզիկական բան, այդ ժամանակ նկարագրում են, որ ինքը տենց բոցավառվող բան է, որ կուրանում են, շատ ուժեղ, ճառագոյթը նույնիսկ այրվածքներ են ստանում, այսինքն ինքը ինչ-որ հուրի տեսակ է, նույնիսկ այդ էակը, որ տիրամոր մոտ հայտնություն է, եւ տարբեր տենց հայտնություններ, տենց լուսապայծառ, տենց նաեւ վառող որակ ունի, հա։ Ու ցենք հին հայերի մոտ եւ շատ մյուս կրոններում կրակը համարվել է ոնց որ աստվածային որակ, Աստծո տարբեր արտացոլումներ, դե ֆիզիկական կրակից մինչև լույսը,
որտեղ Աստված որ ասում ենք, մենք ասում ենք սեր, սերն էլ կրակի տեսակ է, բարձր եղեքի որակի տեսակ է, որը մենք որ ասում ենք սիրտս վառում է, եւ մարդը երբ որ լուսավոր եկները մահանում են, իրանց սիրտը դոշը այրվում է, իրանք ասում են վառվում եմ, այդ ուժեղ սիրո զգացումով ինքը վառվում է, ներքինը տենց զգացում է, կամ մենք էներգետիկ կենտրոններ ենք որ ասում, իրանք էլ որ սկսում են ակտիվանալ, սկսում է վառվել, բուն բարես իմաստով այրվածքի տեսքը ընդունում։ Եվ հոգին մեր այս երկնային կեղտերից որպեսի մաքրվի, դրա համար ամենասուրբ ձևը, որ մարդ մեծամասնությանը հասանելի է, դա կրակին տալն է, այսինքն ես գալիս եմ հոգևոր տեսանկյունից, հետո գամ ֆիզիկական բոլոր բնույթի, կրակին տալով մենք բոլոր նաև այդ մեղքերի ինչ որ մաս այրվում է, հոգին այն կեղտերը, որ բեռերը վերցրել ես կյանքում լիքը իրա վրա, արարքները, ինչ որ մասը կրակը վառում է, որովհետև այդ կրակի մոտ, այդ ծիսակատարության ժամանակ ասում են, որ աստվածներն են իջնում այդ կրակի մեջ, կամ աստված նույնիսկ քրիստոնեական այդ վանել աստված կրակի տեսքով էր, ու մեղքերը այրում է, դրա համար մարդը դառնում է մոխիրն է մնում, մի կտոր մի ինչ-որ բան է մնում, միներալ շատ քիչ է մնում, մաս ասում են մի բոր բան է մնում, ավելի քիչ, որ սաղ այրում են, ավելի քիչ ինչ-որ մաստիկ է մնում, իրանից մոխիր է մնում, մինչև վերջ, որ այրում են, գազի այրել բարձր ջերմաստիճանը այրում են, այդտեղ շատ քիչ երևույթ է մնում։ Հոգին այրվել, այդ մարմին այրելով, իհարկե 3.5 օր հետո, երբ որ հոգին մարմինը թողում է, մահանալուց 3.5 օր հետո, նու կրակին են տալիս ու մարմին, դա բուդդիստները, հինդուիստները, հին հայերն են դա արել, հին հռոմեացիները, Հիմա արևմտյան երկրներում շատերն են անում, չէ, դա ասենք այդ ասենք ես մոտ եղել ավանդույթ Ինչի են քրիստոնյաները թաղում։ Դեն տեսանկյունը որ ասում հողեր հողդարար, այդքան բան չի, նայեք, էդի կրակնել են մնում հողը մնում էլ, բայց մենք որ հոգին հող չի, նախ հոգին կրակա, հուրերից հուր դարձիր, դրա համար եթե մենք վերցում ենք, որ մենք բանենք, հող ենք, դա շատ ճիշտ չի, մենք հոգի ենք, ոչ թե մարմին, դա ամենակարևոր բանն է, որ մարդիկ հասկանան, որ մենք հոգի ենք, ոչ թե մարմին ենք, ասենք մսի կտոր չենք, այլ մարմին ենք, դա ամենակարևոր տեղն է, որ հասկանան, հոգի ենք, էլի։ Դրա համար հուր ենք դառնալու, դա կարևոր տեղն է։ Հետո 5 կտակարանի հետ հակադրվելու նոր քրիստոնյաները շատ ուզում էին հակադրվեն ինչ-որ բաներ, նաև երբ որ այդ Հռոմում սկսեցին այդ նոր քրիստոնյաներն էլ, դենտեղ այրում են, որպեսզի հակադրվեն դրանց, սկսեցին թաղման process-ը, հրյաները թաղում են, հիմնական այդ վերցվել են հրյաների մոտեցումից, որտեղ շատ քիչ ազգեր է, որ թաղում են, հողին են տալիս, հրյաների մոտեցումից, նույն սլավոնները էլի այրում են, էլի ուզում եմ ասեմ, որ հրյաներն են ներշնչել այդ մոտեցումը, ոչ թե հենց Քրիստոսի մոտեցումը, որտեղ Քրիստոսը ասում է մենք հուր ենք դառնալու, ոչ թե հող ենք դառնալու, դա 5 կտականից են վերցնում։ Նոր կտակարանում ինքը ասում մենք հուր ենք ու հուրով պետք է կնքվենք ու հուրել դառնանք, նոր լույս դառնանք։ Դրա համար այդ մոտեցումը 5 կտակարանային մոտեցում է, դա հրյաների սովորույթն է, մենք վերցրել ենք, որովհետև հրյաների Աստվածը մեր Աստվածի հետ կապ չունի, Աստվածներ տարբեր են, մենք դա նույնիսկ չենք հասկանում, բացարձակ տերեզական արարչական սկզբունքի մասին չեմ ասում, ես այն որտեղ Եհովայի մասին են խոսում, եւ որտեղ ասում են, որ հեսա գնա այնտեղի աստվածներին քշի, ես ջղային աստված եմ, նկարագրությունը 5 կտակարանում կա եւ այն աստվածներին ես կհաղթեմ, դուք էլ գնաք այնտեղի ժողովրդներին կհաղթեք։ Նույնիսկ այդ ասում ես ջղային աստված եմ, էլի։ Այդ աստվածը իհարկե կապված է Լուցիֆերի, Լուցիկրին, քանի որ Լուցիֆերը հրեղենությունից իջավ հողի մակարդակ, այսինքն նյութականացրեց ինքը ու մարդուն այն գիտակցության մեջ ներշնչեց, որ
մենք հոգի չենք, այլ մարմին ենք, դրա համար այդ բանով մենք կարճում ենք այդ մարմնի ընկալմանը, սխալ մոտեցում ունենք, այսինքն այդ ներշնչանքը Լուցիֆերից է եկել, սև գաղափարից է եկել, իսկ մենք վերցրել քրիստոնեությունը ինչ անենք, շատ բաներ ինքն էլ չի հասկացել, վերցրել է իր մեջ, ժամանակակից տեր հայրերը դե իհարկե այդ բանն են բերում, մենք որ հող ենք հող դառնալ, երկրորդ բանը որ ինչ որ չգիտեմ մի քանի տարի առաջ այդտեղ ուզում էին այդ երկիզարանց կառուցել։ Այդ զրույցը կար, զրույցը կա, դե ասենց արգումենտը ոչ ճիշտ են բերել, կառավարության անդամներին ասել են դե ձեր բարեկամներին կհերկիզեք, իրանք ասել են չէ, ինչի եք ուզում, բայց դա ազատ կամքի իրավունքը ոչ բան են, այսինքն մենք ազատ երկիր ենք, պետք է հասկանանք ազատ կամք ունենք, պետք է ամեն մեկը ինքը որոշի կամ իր բարեկամները էլի որոշեն, ոչ թե բոլորի համար նույն օրենքը լինի, որտեղ քրիստոնեական շատ երկրներ, Եվրոպական Ամերիկա, Ռուսաստան, նույնիսկ Հունաստանը, որ շատ համարվում է ուղղափառ ոնց որ հավատքի կենտրոնը, իրանք էլ ընդունել են 2006 թվին, որ նաև դիակիզումով, որ ցանկանում է կարան դիակիզումը բան անեն, այսինքն պարտադիր չի։ Հոգի մաքրվելու այդ process-ը Քրիստոսը իր օրինակով ոնց ցույց տվեց։ Նայեք, երբ որ առաջնորդը ինչ-որ կրոնի ինչ-որ բան է ցույց տալիս, ուրեմն պետք է հետևորդները այդ բան ձև անեն։ Իր մարմինը հողին չեն տվել, ու երբեք ինքը չի ասել թաղել։ Այնտեղ մեկը գալիս աշակերտին ասում է, որս եմ թաղում, ասում է ինչ մեռելներ, թող մեռել են թաղել, արի իմ հետևից։ Մենք մեռել չենք, էլի մեր հոգին դրան չի պատկանում։ Ու այդ առաջնորդը ինքը համբարձվել չի, ինքը տարածության մեջ լուծվել է, տենց բառ ասեմ, ինքը տրանսֆորմացվել է, ատոմների է իր մասը բաժանել, իր գիտակցության մակարդակը չափածած բարձր է եղել, ինքը կարելի է իր ոգեղենության մակարդակից այս մարմինն էլ բերել ոգեղենություն ու այս մարմինը ինքնա այրում ասեմ, բայց բարձր ոգով է այրվել, բայց ինքը մեսօրական կրակ չի, ինքը ոնց որ ատոմների է ցրվել ու դրա համար այդ մարմինը չի մնացել, ինքը էներգիա է դարել, ոնց որ այդ MC քառակուսին որ հավասարայի, ինքը միանգամից բանը էներգիա է դարձել ու այդ մարմինն էլ էներգիա դարձել։ Իր հետևորդները չեն հասկացել, որ այդ ինքը այդ եթե ինչ-որ առաջնորդը բանա ցույց տալիս, ուրեմն հետևորդներն էլ դա պետք է անեն, ոչ թե ինքը ուղղակի ցույց է տալիս, որ բան անեն։ Այսինքն դա օրինակ է ցույց տալիս, այն որ բոլորն էլ կարան անեն ու անեն, հետևորդների համար դա օրինակ է ցույց տալիս։ Դրա համար քրիստոնյաների համար այդ պետք է ոգեղենության դառնանք մեր մարմինը, ոչ թե հող դառնանք, հողենք, դե հիմա կարան ոնց ուզեն ամեն մեկը մեկնաբանություն տա, հիմա իմ մեկնաբանությունն էլ սենց է, թող էդ էլ հաշվի առնենք, որ պարտադիր չի իրանք դարերով ինչ-որ բան մեկնաբանել են, ճիշտ լինի, էդ էլ ասենք, որ դարերով շատ բան մտածել են սենց է, շատ օրինակներ կա, որ ճիշտ չի, ինչ կապ ունի, որ տենց մտածել են։ Դրա համար շատ կրոններում արևելյան մարում են, դե արևմուտքում էլ են վառում, այրում, դիակիզում, հաջորդ տեղը, որ հոգին երբ որ մարմինը թողում է, ինքը դեռ գիտակցում է իր մարմինը, 3.5 օրից արդեն մարմինը թողել է, դրա համար 3.5 օր հետո մարմինից ինքը հեռացել է, լրիվ իր մարմինը դուրս է եկել բոլոր մասերը, նուրբ մարմինները, այդ մտային մարմինը լրիվ դուրս է եկել, դրա համար 3.5 օր հետո են դա անում։ Երբ որ դուրս է եկել, ինքը դեռ ձգտում ունի մարմին, դրա համար երբ որ մարմինը կա ու նեղման process-ը տեղ ունենում, իրան շատ ուժեղ տառապացնում է, ինքը նկարում է։ Հաստատ ինքը տեսնում է իր նեղելը։ Հա, տեսնում է ու տառապում է, նեղելը, ворթն է ուտում, կամ էլ հիմա ինքան մենք գնո ենք ուտում, բաներ, որ ասում են տասնյակ տարիներ, երբ որ մեկ-մեկ լինում է գերեզմաները փոխում են տեղերը, մնացել է ոնց կա, հետո երկրորդ մասն էլ կա, որ հիմա ֆարմալին են անում, որը էլի չի թողում քայքայվի, տենց մնում ենք ոնց կանք։ Նոր ֆարմալինից որ սկսեմ, դա շատ թունավոր նյութ է, շատ թուներ, նո մենք այդ գետնի տակ ինչքան շատ մենք դիակներ ենք դնում, իսկ եթե հոսող ջրերը կարան տեղ գան, անձրևաջրերը միանան այդ ֆարմալինին ու գնան մեր թե ոռոգման ջրերին, թե
խմելու ջերին միանում, որը շատ թունավոր է, ու դա շատ մեծ վնաս կտա։ Դուք մենք այդ հոգին, նո էլի հետ վերադառնամ, բանին հոգին տարապում է, երբ որ տեսնում ворթերն են ուտում, ворթը մտնում է աչքն է ուտում, բան, մարդիկ ասում վայ վայրելը չեմ ընդունել, իսկ որ ворթերը ուտում են, խլուրդներ ուտում են, էդի կարում են ընդունել, մեկա ուտում են, էլի տեն չի բակտերիաները, էդի ընդունում են, իսկ այրելը չեն ընդունում, որ մաքրվում է, էլի ինքը, ասենք իր բոլոր կեղտերից մաքրվում դուրս է գալիս, ու դե ցանկացած հիվանդություն հասկանում ենք, որ ինքը ոչնչանում է այդ կրակի տակ, թեկուզ եթե ինքը ինչ հիվանդություն ունի, ցանկացած նաև իր գործողությունների այդ կեղտերներ են մաքրվում։ Արևելքում նայեք ում չեն այրում, ինչքան մարդը ովքեր ոնց որ դրական կարմա ունեն, շատ սրբերին չեն այրում, մուլիկացում են, որտեղ այդ սրբի էներգիան պետք է տարածքը պահի։ Իսկ մեղավոր մարդկանց, որ չեն այրում, իրանց ինքը էլի ճարագայթում այդ էներգիան, մեղքի, դրա համար ոնց որ ասած, իսկ մեծ մասը մեղավոր են, շատ անկումային գիտակցության մեջ են եղնում, դրա համար մեծ մասը միտքը տկար է լինում մահանալուց, այդպես դրա ցուցանիշներից մեկն է, հիմա դա հիվանդություն է ամբողջ մասովի դարել։ Միստր քեզ մի պահ ընդհատեմ, ես մի մտերիմ ունեմ Կանադայում է ապրում, հուսով ենք ես հաղորդում ունի, պիտի որ դու էլ իրեն տեսած լինես, այդ ուղղությամբ բտահոգ էր եւ ասում էր վատ հոգի ունեցող մարդուն, որ մենք մահանումը դնում ենք հողի մեջ, հողը վարակում ենք այդ վատի ինչ որ էներգիայով եւ ասում էր չի կարելի նրանց թաղել։ Գոնե այրեն ես ինչ սխալ էր ասում ինքը։ Դե շատ ճիշտ է ինքը ասում, տենց էլ կա։ Եթե սուրբը պահում է, վատն էլ պիտի չարություն բերի այդ տարածքում գնաց եւ վատը զգաց դու այնտեղ էլի։ Մինիմում։ Այդ Աֆոնում սենց սորիտ կա, կղզի որ կա, քրիստոնեական, թերակղզի էլի, կղզի չի։ Այնտեղ թաղում են, հետո մի տարի հետո հանում են մահացածի ոսկորները ու դիտարկում են ոսկորը, ինչ գույն ունի ոսկորը, ինքը մտածում են տենց մարդ է եղել։ Եթե իր գույնը ոսկորի ոսկեզոծ է, ինքը ուրեմն սուրբ է, բանը, եթե սպիտակ ոսկորը, ինքը շատ մեղավոր է, ու իր համար այնքան աղոթեմ, ինչեւ ոսկեզոծ ունի, եթե ոսկեզոծ չի դառնում, այդ ոսկորները Աֆոն կղզից դուրս են հանում, չեն թողում այնտեղ մնա։ Որ մաքուր մնա այդ տարածքը։ Չախտոտվի, հետո էլ ժողովուրդը տեղափոխ ինքը էլ չգիտի։ Այնտեղ ժողովուրդ չի ապրում, այնտեղ մենակ վանականների թերակսիա մեծ տարածքա, մենակ վանականներ են, տարբեր տեսակի ուղղափառ եկեղեցու։ Մաքուր են պահում միջավայրը։ Հա, նույնիսկ չեն, ուզում եմ տեղ ասեն, իրանք դիտարկում են այդ process-ը, հանում, նայում են, մի տարի հետո ոսկորները դնում են, տենց եթե ով գնացել է այդ կղզի, կտենա ոսկորները տենց շարածա սրբերի դուրս են հանում, դնում տենց, որ հանգար ոչ մի սպիտակ ոսկոր չլինի։ Այդ տարածքը մեղքի մեջ է մնում, նայեք փարավոններին, երբ որ մունիֆիկացրել են, առաջվա հին փարավոնները իրանք գլխավոր քուրմեր են ու սուրբեր են եղել։ Հետո այդ սովորույթը խախտվել է, սկսել են արդեն բոլորին շատերին, ով որ փող ուներ, իրան մունիֆիկացնել, որը սխալ երևի դա։ Մինչև հիմա ասում են Ռուսաստանը անիծված է, որովհետև Լենինին չեն թաղել, մումիֆիկացրել են ու ինքը մնում է, չէ՞, շատերը մարգարեություններ կան, մինչև որ Լենին չթաղի, Ռուսաստանը չի հանգստանա, դրա համար մինչև հիմա ինչ որ թողը բողի մեջ է Ռուսաստանը, նույնիսկ նո դրա հետ էլ են կապում այդ որ իր Բայց եթե դնեն հողի մեջ էլ նույն բանը կլինի, ինքը շատերի դիտարկումով չար մարդ էր։ Դե այրեն մումիֆիկացիան ավելի բան թակուն քնամելի հետ են ովքեր սուրբեր են իրանք չեն թաղում իրանք համար ոնց որ դամբարան են ստեղծում տենց ասենք դամբարանը Եգիպտոսում կա ասենք արևելքում տենց չորտեններ ա կոչվում ստուպաներ ա կոչվում տենց դամբարան կամ ինչ-որ տեղ են դնում սրբին ու պատ են շարում կամ մենք գիտենք ոնց երիտասարդ պատի ամուր լինի առաջ բերթերին երիտասարդի բան են դնում որտեղ մաքուր հլա հոգիա որ պահի այդ պատել ոչ թե մեղավորի բան չէին դնում երբեք այդ պատի մեջ նու տենց դաժան բան կար բայց այդ տենց բան կար տենց էլ սրբերին դնում են մահանալուց հետո որ այդ տարածքը մաքուր պլնի ուտեղ երաշտներ չլինեն հրդեհներ չլինեն հիմա ու տարերքները չխախտվեն մարդիկ պատերազմներ չլինեն բայց սուրբը միշտ
ոնց որ հետևի այդ տարածքին, մենք մասնունքներ ենք ասում, տենք սրբերի ինչ որ մասնունքներ ես միացնում կան եւ տարբեր եկեղեցիներում այդ մասնունքները կան, ինքը տենց պահում այդ տարածքը, դրա համար պահում։ Իսկ մնացած մեղավորներին պետք է այրվել, որտեղ մեղք են։ Հաջորդ տեղը նա գիմեր գերեզմաների հարցը, նա գերեզմանները անսահման աճում են, ինչքան փող են ծախսում մարդիկ այդ հատկապես Երևանում դե մարդ ես առիթ լինում է գնում ես ասենք եթե մի տարի չես գնացել զգում ես եթե քո հարազատը ասենք եզրից էր արդեն մեջտեղներն են մեջտեղն է հայտնվել անընդհատ այդ նայեք այդքան գերեզման ու այդքան մարդիկ ծախս են անում նախ էլ կա նույնիսկ որ ժողով էր եղել նաև հավանականները ասել են այդ հարցը որ ծախսը իսկ դիակիզումը շատ քիչ ավելի։ Բայց վերջերս որ քննարկում էին, պարզես դա էլ մեծ, այդքան էլ էժան չէ, ինչ որ քանի ջերմաստիճան պետք է ապահովի, որ ոսկորներն են։ Բայց այտենց մեծ գումար չի թաղման այդ։ Ոստա։ Ես ինչ որ մեծ թվեր էի հիշում։ Լավ, անցնենք առաջ։ Շատ մեծ թվեր չի։ Նույն այդ հաղորդմանը ես ասում, ուղղակի իրանք բերում են, որ հիմա մենակ աղքատներին դիակիզեն, իսկ հարուստները կթաղեն։ Դեր հայրերն էին դա այդ փաստարկում, բայց դա էլ փաստարկ չէ, լի կամավոր է, տեն չի որ մարդիկ հեն դիակիզեն որ փող չունեն էլի, որ փող չունեն գյուղում միտեղ փոսեն փորում թաղում են էլ տենց չի, որ այդ ծախս բանանի, դրանք հասկանանք, որ ուղղակի այդ գերեզմաների մեր այդ նաև այդ ֆարմալինի ու այդ թույները, որ մեր մարդուն դրում որ չփտի երկար մնա, գեղեցիկ մնա դեմքը դե շատ ուժեղ թույներ են, որտեղ կանգնացնում է բոլոր process-ները, մեր մեջի որ ախտահարումա process-ներ չգնա, դա հողին է գնում ու այդ հողը բարակվում է էլի, բացի այդ ոսկորների այդ էներգետիկ բարակը, հողի քիմիական բարակը գնում է տարածքը, սենց նայեք ինչքան շատ մեծ Երևանում ինչքան գերեզմաններ կան, լփակ բաց գերեզմաններ կան որոնք հսկայական տարածքներ են գնում ու իրանք վերջը չկա, չէ, դրանց ովան հետո այդ մարդիկ այդ կապում են այդ մեծ ծախսերն տեսնում են հա այդ կողքի գերեզմանը մեծ ինչ որ բանա դրել պետք է իրանք էլ դնեն իհարկե ասենք մենք սովորույթ է պետք է անպայման անենք նայեք ավելի լավ այդ կենթանության օրոն այդ հոգուն օգնեն կամ իր համար աղոտ կանեն թե ինչ որ դամբարան սինեն ոչ մի բան չի տալու իրավունք բացարձակ ոչ մի բան չպետք է մի քիչ գրագիտություն մտնեն որ ինչ ճոխ արձաններ կամ եսի ինչեր սարքեն ոչ մի բան այդ հոգուն չի տալիս ամենալավը դեպի ինտոնեն որ հոգի կա որ մտածեն բա ինչի են ինչ որ բաներ սարքում այդտեղ ինչի են այդքան բաներ դնում վրան տուն սարքում եսի ինչ անում ցիգաները ինչ ունի հետը թաղում են վերջը տենց էլ կա այսինքն պետք է հասկանանք որ այդ հոգու համար բարեգործ այդքան որ ծախս են անել այդտեղ ավելի ինչ որ բարեգործություն անեն էլի ասենք այդ ավելի հոգուն բարի կբերի որ այդ դու հիշում եմ դու կարծեմ ասացիր հոգեացի իմաստը որն էր որ հացը բաժանում են աղքատներին որ մարդիկ իրեն բարի հիշեն եւ իհերը տխնավ լավ լինի էլի որտեղ մենք ամահ ենք այդ պետք է հասկանանք որ գիտակցությունը չի մահանում բայց այնտեղ ինքը էներգիա պետք է լինի իսկ էներգիան մեր արած դեր գործերից է դրա համար իր համար բարեկամներ ինչ որ բարեգործական այդ հոգեհաց տալիս անծանոթներին որ իրանք լավ հիշեն լավ մտքեր ուղարկեն ու տենց հետո որ ասում մի րոպե լռենք այդ մի րոպե լռման ժամանակ հոգման ոնց որ կենտրոնացման մեջ են մտնում իրանց սրտի էներգիան այդ ուղարկում են պրոստը տենց մտքերով էլի չես ընկնում ուղղակի այդ քո մտքի էներգիան սրտի էներգիան այդ հանգուցյալին է ուղարկում որ իր հոգին դժվարությունները հեշտ անցնի եւ անցնի իսկ եթե մենք դիահերկիզում ենք շատ ավելի հեշտ անցնում որովհետեւ այդ մահանալուց հետո 49 օր ինքը փորձությունների մեջ է լինելու եթե չենք դիակիզում թե մեկ չէ կապ չունի այդ փորձությունները լինել են բայց եթե չենք դերքսը ինքը կապվում է համարմնին գալիս է տարապանքներին ինքը շատ էներգիա չունի դրանից տեսնում վատ ազգում իրան որ իսկ եթե դիակիզում ենք ինքը այդ կապանքների երկրային լրիվ կտրվում են լրիվ էներգետիկ բաները կտրվում են էլ չուն մեկը ինքը էլ հետ չենք բերելու էլի եւ այն բանը որ վերջին դատաստանի օրը քրիստոնյաները որ բերում են պետք է կենթանան ասում են ոսկորներ կենթանան մի քիչ պետք է հասկանանք որ
ոսկորները չեն կենթանալ, այդ հոգու վերակենդանացման մասին է խոսքը։ Ոչ թե հին ոսկորներից էլի վրան նիսակ հաշվելու հոգին մտնի, էլի պրիմիտիվ տենց մի քիչ դատողություն չանեն, կամ էլ են ոսկորները, ասենք 2000 տարվա առաջվա նույն թեկուս քրիստոնյաների բան չի մնացել, դա էլ է, չէ, ոսկորն էլ է, նայած որ ինչ միջավայրում է գտնվում, ինքն էլ է փտտում։ Դա փոշիանում է շատ։ Փոշիանում է, ոչ մի բան չի մնացել, էլի պետք չի էդի մարդկանց խափելով բերել այդ փաստարկ Աստծո համար, էդի վերջին դատաստանը ոչ թե չի լինելու է, բայց հոգիների դատաստանը լինելու։ Հոգիներն են իրենց գործունեությունների համար պատասխան տալու, ոչ թե մարմինը էլի վերակենդանացին գադատի։ Մարմինով չի լինելու դա։ Մարմինը վերակենդանալը ուրիշ նոր երեխայի մեջ են ծնվելու, էլի գանդատի, էլի ոչ թե տենց։ Նո հիմա տենց չեն ընդունում, բայց հին հայերի մոտ դա եղել է այդ գաղափարը ու բնական բան է եղել վերածննդի գաղափարը բոլոր ժողովուրդների մոտ է բացի հրեաներից, իսկ մենք վերցրել ենք այդ հրեաներից։ Նո 3 կրոններ, դե մուսուլմանությունը, յուդաիզմը, քրիստոնեությունը դե համարում է էդի յուդաիզմի ճյուղավորումներ։ Բում Քրիստոսը դեմ է եղել յուդաիզմին, որտեղ իրան հալածել են, խաչել են, վերջը այն, բայց իրան դրել են մեկի դրբերցել են, դրել են տենց էլի, պայքարել են էլի իր այդ կրոնի մեջ են գցել, բայց ինքը այդ կրոնից շատ հակադրվել ու փարեսիցիների հետ մեծ ուժեղ հակադրանք կար, փարեսիցիները իրան տարել խաչելության, որտեղ հռոմեացիները հրաժվեցին այդ process-ից, ձեռքերը լվացին, ասում են գործ ունենք, հենց ինքը կրոնավորներն են խաչելության տարել, էլի, իսկ մենք վերցնում ենք այն նրանց հետ գաղափարները, ով տարել է Քրիստոսին խաչելության, էլի, այստեղ մի քիչ հակադրություններ կա, մարդիկ երկար խորը չեն մտածում այդ հարցում, ինչի մենք ոնց որ հիմա գանք հայերին կոտորել են թուրքերը, բայց հետո մեր այնցերները ասենք մեր թուրքերի գաղափարները ամենալավն են, վերցնենք մեզ ու մենք ուրեմն խորը չենք մտածում, չենք հասկանում այդ գաղափարը կարևոր է։ Դիակիզման հետ կապված մի դիտարկում անեմ, խորհենք այդ մասին, տեսնեմ ինչ կասես։ Ուրեմն երբ որ աշխատում էի Ջորդանո Բրունոյի մասին պատմավեպի վրա, որը հենց կոչվում է այրվելու գնացողը, մարդը գնում էր այրվելու, եւ գրքի ավարտի վրա որ աշխատում էի, հիմնականում տեսիլներով է եղել, այդտեղ իմ գիտակցության, այսպես իմ խելքի բան չէր, այդ ամեն ինչը կալել էլ, դա ինչ որ բարձր հարթությունից էր գալիս էր։ Եվ իմ մոտ էլ հարց էր առաջանում, որ աշխատում էի այդ գրքի վրա իրեն դղյակներ են խոստանում, Իտալիայի կեսն են խոստանում, միայն թե դու հրաժարվի այդ տեսակաղապարներից, ինչ էր ասում, ասում էր այլ մոլորակներում էլի բանական էակներ կան, ընդհանրապես սա էր ասում։ Ու իրեն փնչի են ուզում շահագրգռել, որտեվ 1600 թիվն էր գալիս, ինչ որ Հոբելյան, եթե աշխարհահռչագիտնականը հրաժարվի, ապա դա մեծ նվեր կլինի իրենց, եւ այլը։ Ինքը չի հրաժարվում, անգամ չարաչար պատիժներ, զնդաններ, եւ իրեն պիտի տանեն այրելու, ինքը էլի թեթև է տանում, էլի չի ընդվզում, անգամ երբ որ վերջի օրը գալիս են իրեն որ պիտի տանեն այդպես հրապարակ այրելու, նորից են հարցնում, էլի չի ջարդվում, ընդհանրապես հետաքրքիր էր, էլի ասենք, նախ ինչու չի վախում, որ գնում է այրվելու եւ որն է դրա իմաստը, ու ինձ մի տեսիլ եկավ իմ դիտարկումներով բան այդ կերպարներից մեկը կին էր, մարկի ինչ էր, չգիտեմ, տեքստուհի էր, կարծեմ, հիմա չեմ հիշում բնորոշում այդ իտալական բանում ինչպիսին էր, նա գալիս է զնդան, այդ տեսիլի ես որ տեսել եմ եւ Ջորդանո Բրունոյին խնդրում է տեսակցություն եւ խոսում է այդ կինը խոսում էր, ես լսում էի ինքս այդտեղ 25 րոպեու շշմել էի թե այս ինչեր կա աշխարհում, այս ինչեր է ասում այս կինը, որ սարսռել էի այդ նոր տեղեկություններից եւ աշխատում էի հետ բերել ինչ որ բան դրանից ու այդ 25 րոպեից մի կարճ դրվագ ընդհանրապես հիշեցի, ես հիմա կասեմ ինչ էր։ Հաջորդ օրը գնում եմ աշխատանքի, այդ տեսելի տպավորության տակ, սա շշմած, սա ինչ էր, ինչպես ես որպես գրող մատուցեմ, ինչ ընկալեմ, ես երևի փորձեմ հասկանամ, գնացի աշխատանքի, այնտեղ մի բաժին էր, այնտեղ կանայք էլ կային, մեկ էլ այդ կանանցից մեկը ինչ որ մեծ գիրք էր թերթում, ինձ ասեց, վայ, պարոն Պեպանյան,
Գիտեք Հայգնահապետը ինչպես է մահացել։ Ես չգիտեի այդ ինչ գիրք էր իր ձեռքը եւ չգիտեի Հայգնահապետը ինչպես է մահացել, բայց մտածելով, որ ինքը էլի տենց սուրբ գերսուրբ մարդ էր, հիշեցի թե այդ կինը ինձ գիշերը ինչ էր ասել եւ ասացի ինքը բարձրացել է խարույկի վրա, որպեսի ինձ մահանա իրեն այրեն եւ ասացի այն ինչ որ այդ կինը ինձ ասել էր տեսիլքի մեջ այ դուք իսկ ասեք դա խելքի մոտ բան է թե չէ այդ կինը Ջորդանո Բրունոյն ասեց ես վերջապես հասկացա թե դու ինչու չես վախենում այրվելուց եւ ինչու ես գնում այրվելու քեզ մեկը պիտի սպանեն դու գնում ես այրվելու որովհետեւ ասեց երբ որ քեզ այրում են ոչ մենք հոգին է գնում դու ինչ որ ձև հետո կարողանալու ես նաեւ քո մարմինը տանես չգիտեմ որ ուրիշ աշխարհ այ հիմա սա Ինչքան ու այնտեղ էլ Հայգնահապետն էլ այդպես այդպես արվել ըստ այդ գրքի էլ սա ինչքանով է տրամաբանական ինձ խփել են տեսիլներով թե ինչ նայեք մի sense կինո կա գարուն ամառ աշուն ծմեր էլի գարուն Kim Ki-duk-ki-kin կորեական ուտեղ վարպետի մի հատ սրբի մասին է տեղ ընդհանրապես պատմությունը վերջում ինքը մենակ է մնում իր աշակերտը տենց բան տեն նստածում վերջ կա կինոն չպատմեմ եթե ու հետաքրքիր կլինի ու ինքը դեպի մահանա ինքը զգում է որ մահը մոտիկացել է փայտեր շարում իհարկե նավակի վրա տեղ ծովում էին չէ այրում հետո վիկինգներ ծովում էին այրում նավով ու ինքը իրան միացնում այդ փայտերը կրակի է տալիս ու ինքը գիտակցությունը ինքը մարմինը թողում է տենց կինոնոկ է էլի կղզի օստրով ռուսական էլի որ պարկմա դագաղի մեջ ինքը գնում է սրբերը զգում են երբ է գնալու ինքը մարմինը կամ գիտակցում են վերջի պրոցեսում կարող է ղեկավարել հենց էլ հայտնական պայտը չի մտել կրակի մեջ ու իր այդ ցավերը զգացել ինքը ուղղակի այդ մահանալու վերջին իր պահին ինքը ընկալել է որ մահանալու է ու պատվիրել է խարույկ հա պատվիրել է խարույկ ու վերջում որ հասկացել է մարմինը արդեն մամա մտել է այդ փայտերի վրա նստել է ու ինքը մարմինը թողել է իսկ մարմինը ինչ են այրում որտեվ այդ անցումը այս աշխարհից այն անցում շատ ավելի շատ անգամ հեշտ է լինում երբ որ այրում են այսինքն ստեղ պահող բաները մարմինը վերջում մեջ ինչ որ մագնիսականություն ունի ձգում է այդ հին մեր էմոցիաները, բաները, վերջի կապվածությունները չի թողում։ Եվ որ այրեցին արդեն սաղ ազատում է։ Դրա համար իրան ոնց որ այդ բոլոր նուրբ մարմինները ինքը վերցնում տանում է հետը։ Այսինքն այդ հետը տարավ այդ իմաստով ոչ թե ֆիզիկական մարմին, այլ նուրբ մարմինները, որտեղ այ գուցե դա էր այդ Աշյացի անուն Անժելա էր այդ դքսուհու քո կերպարը, քո տեսքը դու հետը տանում ես, հոգիդ այդպես անձև չի գնում էլի, հա։ Հոգին կարող է մեր ֆիզիկական տեսքը չունի, որտեղ ինքը ֆորմատ այնց չունի, բայց նուրբ մարմինները մեր ֆորման ունեն, որտեղ երազում դուք ձեր տեսքով եք տեքստը կում, այդ նուրբ մարմինը, քո այդ մարմինը վերցում ես հետը տեստան։ Ինքը Ջորդանո Բրունոն ինչի չէր վախում, ինքը որտեղ ամենադաժան իհարկե մահապատիժ մեկը դա էր, նա որտեղ շատ ցավոտ է, մարդը շատ ուժեղ ցավեր անում, միանգամից չի մահանում, տենց հատուկ խոնավ փայտել դնում են, որ դանդաղ կրավի շատ տանջվի, միանգամից կամ որ ուժեղ լինի, ինքը միանգամից խեղդվի, իսկ նա շատ տանջվի։ Իսկ ինքը գիտեր, որ ինքը գիտակցությունը կարար մարմինից հաներ ու ինքը կարող է տենց էլ նույն պատմությունը պատմել։ Ինչը վարվելը մահաներ, հա, պաստորիկը կարելի հա, այն նույնն էլ պատմում են Ժաննա Դարկի մասին, որ նո ինչ որ սրբեր են էլ պայծառատեսներ են պատմում, որ երբ որ իրան կրակը տվել են, արդեն հենց ցավը եկել է, ինքը մարմինը թողել է, ինքը չի բանել։ Այդտեղ չի եղել, այսպես ասած։ Այդտեղ չի եղել, հա։ Տենց էլ շատ սրբերի այդտենց պատմություն կա, որ իրանց հրկիզում են ինք իրանց, բայց ոչ թե իրանք ցավով են ընդունում, այլ ինքը մարմինը թողում է ու այդ ժամանակ են արդեն մարմին արմինքը, որտեղ է թողել մեր կարա շատ արագ լինի։ Ոչ թե տենց ինչ որ երկար ձգձգող միանգամից ենք թողում ու որ մահը տեսել է որ միանգամից թողում է։ Կամ ասենք քո մարմինից դուրս գալը որ տեսել է գիտի դա։ Հա, միանգամից է տեղ ունենում, ուղղակի այրվելուց հետո այդ նուրբ մարմիններն են կապվում ու կապանքները լրի բան չի մնում ստեղ, ինքը ու ազատ է։ Եթե մարմինը մնում է ինչ որ մարմինի հետ կապված կարմի բաները մնում են, իրան հետ են ձգում, ոնց որ ինքը շղթաներ ունի։ Դրա համար արելը ոնց որ մաքրում է, կրակը ոնց որ մաքրում է։ Կրակի մեջ կան տարբեր ակն, ագնի,
հուր Դե ասեցի, սկզբում ինչ որ բաներ կան։ այդ կրակի մեջ այդ որակները կան։ Եթե այդ կրակը պաշտում են, մեկ-մեկ մեր ասում են զրադաշտները մենք կրակ ենք պաշտել, մենք ֆիզիկական կրակը չենք պաշտել։ Այն ոնց որ Մովսեսը տեսավ հուրը ոգեղենությունը, որ վառվում էր, չէ, որ ինքը մոտեցավ իր տեսիլքում, երբ որ այդ պատվիրանները 10 գրեց։ Այդ հուրն ենք հայերը, նույն հուրն ենք ընկալել։ Ոչ թե ինչ-որ կրակ ենք պաշտել կամ արև ենք պաշտել, մենք այդ ոգեղենության մոտեցումն ենք ունեցել, հասկացել։ Բոլոր հոգևոր ուսմունքները էլի նույն բանն են ասում տարբեր լեզուներով, ոչ թե ինչ-որ ֆիզիկական կրակ։ Հիմա այդ հուրի մեջ, երբ որ մարդիկ աղոթք են անում, ոգեղենությունն է մտցում, դրա համար այդ այրվելուց իր բոլոր մեղքերն են այրվում, հեշտացնում է մարդուն։ Եթե մարդուն սիրում են, իրանք դե կիզումը ամենաճիշտն է, որտեղ իր մեղքերը ազատվում է։ Մարդիկ չեն սիրում, ուզում են իրանք չտեսնեն այդ process-ը, բայց հողը թող տանջի իրանք, չգիտեմ, քանի դարերով, որտեղ հիմա գմոններ կան, ինքը այդպես պիտի սկսի կամ մեկամ նեղելու է, էլի, ոչ վերջո հասկանանք, որ չի մնալու ոչ մի բան այդ մարմնից այդ process-ը գնա։ Եթե ես իմանայի, որ Ջորդանո Բրունոին հիշելու են, ես իր բանաստեղծությունը կբերեի եւ հիմա կկարդայի, որը իմ այդ թաքնագիտական վիպակի մեջ կա, իմիջարոց ասեմ այրվելու գնացող վիպակը տեղադրված է ուրիշ տեղեր կա, ուրիշ կայքերում էլ կա, բայց Facebook-յան Արծրուն Պեպանյանի պատմավեպերը այդ խմբում դա տեղադրված է։ Ուրեմն ես որ այդ վեպը գրում էի արդեն համարյա ավարտում էի, համացանցում գտա իր մի բանաստեղծությունը եւ որ կարդացի սարսռեցի։ Մարդը երանությամբ էր խոսում այն խարույկի մասին, որը պիտի այրեր իրեն, հասկանում ես։ Շուտ, ինչպես ասում են, այն գլխից իմացել է, որ այդպիսի բաներ կա եւ ուզեցել է որ այդպես գնա ուրիշ տեղ տանի այդ ամեն ինչը, հասկանում ես։ Որտեղ ինքը ազատագրում է շատ էս հողային երևույթ։ Այդ կարծեմ եմ ինձ ազատագրող, այդ կապանքներից ազատող այդ հուրն եմ ուզում, այդ ինչ որ բաներ էր գրել։ Ու ապշում ես ասում ես, սա ինչքան բարձր մակարդակ էր։ Ես շատ հերոսների մասին եմ վեպեր գրել եւ կարելի ասել, այսպես իրենց հոգիների հետ համարյա առնչվել եմ, էլ ասեմ Մակեդոնացի կեսար, Բոնապարտ, Ջորդանո Բրունոին ես այսպես եմ ասում, երբ որ ես իրեն հրավիրեցի կամ գնացի իր աշխարհ, ես ինքն այնքան բարձր ես կոշիկների կրունկներն եմ տեսել։ Իմ հասակը հերիքում էր, որ ես իր կոշիկների այսպես ներբանը ավելի վերևի ես չէի կարող։ Շատ բարձր էր ինքը, էլի։ Դե շատ լուսավոր է եղել, իր գաղափարները շատ լուսավոր են եղել։ Եկեղեցին վախեցել այդ գաղափարներից։ Հետո սրբացրին 500 տարի հետո հենց այնտեղ որտեղ որ իրեն այրել են իրար ձունը դե ինչի ոչ մի բան անուն են տալիս հիմա այդ ոչ մի բան այդ լավ հիմա եզրափակելով ինչ մնաց ասելու ինչի եք ուզում շեշտադրել ինչու դիակիզում եւս մեկ անգամ ֆիքսենք նախ այդ գերեզմանների խնդիրն են նախ հատկապես փոքր երկիր փոքրացող երկիր ու անընդհատ այսպես պատկերացրեք բոլորս վերջում 50 տարի հետո բոլորս գնալու ենք էլի 3 միլիոն գերեզման եւս 3 եւս 4 Տենց 3 միլիոն չի շատ է ինքնին մեկը ծնվում մեկը մահանում ենք էլի կգան ու ամեն մեկից ինչ որ մի մեծ տարած ու հետո տենց այդքան մենք գերեզմանների վրա ծախսեր անիմաստ Էդի անիմաստ է պետք է ասենք հոգու համար էդի ոչ մի բան է հոգին դե ինձ ասում են դե կողքիները ինչ կխոսան դե եթե մենք ապրում ենք մենակ կողքիների համար տենց էլ մեր համար չենք ապրում ու մի քիչ դժվար է հաղթահարելը պետք է ուժ ունենաս որ պետք է հաղթահարել ոնց որ շատ սովորույթներ պետք է ոնց որ ինչ որտեղ պետք է հաղթահարություն ես մի օրինակ բերեմ օրինակ մայրս որ լքեց այս աշխարհը գնացել է գյուղ տենտեղ ինչ որ գերեզմանոցային բան մեկ էլ գյուղացիները բա 40-րդ օրը որ գալիս են պիտի այս աշխատանքներ արված լինի ասում հարգելիներս ես դա կարող եմ անել էլի այդ հնարավորությունը ես ունեմ բայց որտեղ է գրված որ հենց 40-րդ օրը պիտի եզրագծով ինչ որ քարեր մարեր դրված լինի ինչ որ կարող է հիմա այն մեկն է չունի այդ մարդուն դուք ինչի եք ստիպում որ 40-րդ օրը անպայման պարտքով մի կերպ անի ասի ես չեմ անելու ես ունեմ այդ հնարավորությունը բայց չեմ անելու որպեսզի ջարդեմ ասենք այդ ավանդույթը այդ կարողանաք նաև որոշ ավանդույթներ որոնք ձևավորվել են անտրամաբանություն ջարդեք հասկանաք նույնը նաև այդ գերեզմաններ որ գնում ես մի անգամ Վանաձոր գնացի այդ շատ դժվար տարիներն էր նախարարությունում էի աշխատում անտառներն էին գնում դուրս եկանք Վանաձորից վերև
գերեզմանը նայեցի, ասես Նյու Յորք եմ եկել։ Իջան քաղաք խեղճ, սով, այսպես խավար, ապշում ես լավ ժողովուրդ, դուք չեք կարողանում ապրել ձեր վիճակին, այդ գերեզմանները ինչի եք այդպես սարքում դες ինչ-որ պանթեոն։ Ապշելու բան է էլի, հասկանում ես։ Տրամաբանություն չկա, այդ պիտի կարողանան դա ջարդեք, օրինակ ես որ առաջարկ ներկայացնում եմ, այդտեղ մշակույթի խորհուրդ կա, ինքը պիտի թաղումային գերեզմանոցային նոր մշակույթ բերի։ Աշխարհում կա, ես Գերմանիայում տեսել եմ քարեր այսպես Պլաստիկը ոչ բան չկա։ Ու ծառկանա չծառուղի քայլի քեզ համար։ Նա հիշում էի մեզ գրողոտան ասում էի, ինչ ենք անում։ Շատ ազգեր նույնիսկ որ այրում են այդ մոխիրը տալիս են ջրին, օդին, տարածքին կամ այդ մոխիրը տնում են մի հատ ծառ են տնկում, այդ ծառին են տալիս, ծառի արմատին են տալիս, ոնց որ շուշարձան։ Նայեք դա մեր մեջ այդ հնուց անիմաստ բան ավրացել։ Դեռ կրոնական ոչ մի բան չկա։ Ես ուզում եմ հստակ ասեմ, ցանկացած տերհոտ ես կարամ հարցազրույցի մեջ մտնեմ, իրանք այդ փաստերը նոր կտարանկանի Քրիստոսի խոսքից ոչ մի բան չկա տեղ։ Իրոք ուզում եմ հստակ ասեմ, էլի, որակի ոնց որ հենոն բրահմանները շատ խաբել են ժողովրդին ու բան արել, ինչ որ որտեղ ժողովուրդը անգրագետ է, տենց էլ մանրամասը չեն ուսումնասիրել մարդիկ, այդքան չգիտեն, ինչ որ բառից կարճում են հողեր հողդարար։ Մենք հող չենք, մենք հուր ենք դառնալու։ Պետք է ասենք մենք լույս ենք դառնալու, որտեղ մենք հոգի ենք նույնիսկ մենք հող չենք, էլի։ Դա ամենակարևոր տեղն է, որ մենք ասենք, որտեղ մենք հողեղեն չենք, հրեղեն ենք մենք։ Ու հայերը միշտ էլ հրեղեն են լցեն։ Այն հողեղեն ցեղերը թող չգնան մեր հետ շփվեն, էլի, այսինքն դա կան ցեղեր, որոնք հողեղեն են, դրա համար իրենց համար հողը ամենակարևորն է։ Իսկ մեզ բերել են դա են մտցրել այդ մշակույթը, մենք հետո ենք ձեռք բերել, ախր սկզբից չի եղել այդ մեր մշակույթի մեջ, հետո ձեռք բերված է ու շատ աղավաղումներ արված էլի, այստեղ պարտադիր չի մեր պապը ինչ որ բան արել, հիմա իմ պապը շատ սխալներ արել, պետք չի պարզ ոնց էր այդ սխալները կրկնել, կարելի է ուրիշ ձև մոտենալ, այսինքն ժողովուրդը նայեք ինչ որ մեծ ծախսեր անում, նայեք այդ գերեզմաների վրա, այդ էլ պետք է մի քիչ ուրիշ ձև մոտենանք, ավելի լավ այդ հոգու համար դրանք մենք այդ բարեգործական կամ ազգի ծաղկման համարն է դրենք, որ հայրենիքին այ ինքը մահացավ, այ հայրենիքին իր այս լոման մենք հայրենիքի համար ենք ներդնում, որ հայրենիքը բարգավաճի, իր հանուն իր թեկուզ այտենց բան անենք, ոչ թե տանենք գերեզմանին հողին տանք այդ բայց տենդենսը կա, ես պատահում եմ մարդիկ ասում են այն ծաղկե պսակները, որ բերեք այդ գումարը փոխանցեք այս հաշվին բարեգործություն անենք, ասենք մեր հանգուցյալի անունից ծաղկապսակները անիմաստ են այդ ծաղիկը ինչ է սովորույթ է եղել, այդ ուղղակի հանգուցյալի շուրջը կենթանի բուրբունքով ծաղիկներ են դրել, որ ուրիշ նուրբ պլանից էակներ չնեն, հենց իսկ հիմա չեն թողում այդ դագաղի վրա ծաղիկներ դնել, պետք է հեռուն դնել, հենց իր վրա են դրել, որ այդ բուրմունքը չի թողում ուրիշ էակներցին վրան են դնում, հենց փոսի չէ, հենց մահանալու որ եկնահող բանանում է, հենց իր վրա պետք է ծաղիկները շարվի, որ ինք այդ բուրմունքի տակ լինի բան ու ինքը չմոտենան ուրիշ նոր պլանից վատ էակներ, որտեղ այդ բուրմունքը քշում ու ամեն ծաղիկ էլ չի կարելի։ Հիմա ծաղիկները ոչ մեկը բուրմունք չունեն, էլի։ Այդ էլ սկսենք։ Նո իհարկե սովորությունը շատ դժվար է, ես էլ ասենք մի քանի օր առաջ էլ ինչ որ եկնահող եմ եկի, բայց պետք է կարողանանք հաղթահարել այդ մեր մեջ անցյալի ինչ որ սխալներ, հիմա հա չկրկնենք, ասենք խեղճ ենք եղել, հա պետք է խեղճ չմնանք։ Մեր պապերը խեղճ են եղել, չեն դիմադրել թուրքերին, ինչ որտեղ խեղճ են եղել։ Այդ պիտի մի քիչ փոխենք մոտեցումները։ Այսինքն այն չի, որ միշտ մեր պապերը ինչ են արել, մենք էլ նույնը պետք է անենք։ Շատ բաներ պետք է առաջի դիմական անենք, ավելի որ ազգը ծաղկացնելու համար ներդրում անենք։ Նույնիսկ այդտեղ ահագին մարդիկ պարտք են, չէ՞, վերցում ծախսեր են անում։ Պատկերացրեք այդ ծախսը ինքը հանուն հայրենիքի ինչ որ լումա դնի ու ինչ որ ծախս անի հայրենիքը ծաղկացնելու համար։ Ինչքան առավելություն կլինի ամեն մի մահացածի բարեկամներ հասկանան, որ այդ սովորույթները շատ, որոնք
օգուտ չեն տալիս, անիմաստ են էլի այդ օգուտը, ասենք սովածներին չեն կերակրում հիմա, իրոք այդ Դե գյուղերում մեր լորիում կար լավ ավանդույթ, ասենք աղբյուրներ էին սարքում հիշատակ իրենց։ Հա, տենց կարող է մարդիկ գնում էին, օրհնում էին, հա։ որ մարդը խմի, հիշի, օրհնի, բայց քիչ են անում այդ, հա անում են, մեր հայտում է մի հատ տենց աղբյուր կա, բայց այսքան տարվա մեջ այդ աղբյուրը, ասենք թե երեմի 20-30 տարի առաջ հին աղբյուրը մի հոգի է տենց արել, բայց տենց չի, ուրեմն պետք է մենք նաև հասկանանք հոգու համար մտածենք, չէ՞, հոգին դիակիզումի ժամանակ ավելի իրան հեշտ է անցում անում, չի տառապում ավելի շատ, թեկուզ մարմինը թողելուց հետո մարդը տառապում է, այդ 49 փորձությունները անցնում է, դժվար փորձություն է, դրա համար ամեն օր աղոթում եմ, որ այդ 40 օր են ասում, բայց 7-րդ օրից հետո է 40 էլի։ Դե 3 օրն էլ չհաշված այդ առաջի օրը 3.5 օրից է մարմինը թողում, դրա համար այդ բանը չեն հաշվում 49 օրը, որտեղ Սատիբեթում, թե Եգիպտոսում բան 49 օր է, մահվան գիրք կա, տենց ոնց են անցում անում, բոլոր մարդիկ նույնն են, կրոնից կախված չի, որ մարդ մահանում է, նույն process-ներն անցնում, ոչ մի կրոն կապ, նույնիսկ ընդեղի էակներ որ հանդիպում են, չեն էլ հարցնում, ուզում եմ ձեզ 100% ասեմ, որ բոլորը գնա կտեսնեն։ Դուք այստեղ, հա։ Հա, որ ոչ մեկ չի ասել ինչ կրոն ես եղել։ Նայել է քո սիրտը ինչքան սեր է եղել, ինչքան դու բարիք ես բերել ես աշխարհ, ինչքան ջերմություն ես բերել, ինչքան մարդկանց դու երջանկացրել ես։ Ոչ թե ինչ որ հավատքը բացարձակ նշանակություն չի ունենալու, ինչ հավատքի դավանանքի ես եղել։ Կարևոր դու ինչ բարիքներ ես բերել ես աշխարհ, այդ է դիտարկվելու։ Այդ ամենակարևոր տեղը մեր սրտին են նայել, ոչ թե մեր խելքին, որտեղ այդ մոտեցումները խելքով են անում, էլի սենց էսի սենց պիտի անես, էսի սենց պիտի անես։ Դրա համար իր համար բարիք բերենք, այդ ամենակարևորն է, եւ իր մասին մտածենք, ոչ թե մեր մասին այդ մտածենք, էլի, դա կարևոր տեղ է, պատգամ։ Ես կցանկանամ, որ վերջը էլի կառավարությունը մտածի այդ հարցով, վերջը կառավարությունը որ եկեղեցու հետ էլի խորհի, բայց կարող ինչ որ մասնագետներ կանչի մի քիչ ուրիշ տեսակի, որ իրանք այդ մասնագետ են, որտեղ այստեղ այդ հարցադրումում ասում են ձեր անդամներին կթաղեք, կվառեք, իրանք էլ ասել են չէ, դե ուրեմն չէ։ Այտենց չի, իրանք հիմա մի անգրագետ, մյուս անգրագետի հետ է զրուցում ու ազգի խնդիր են լուծում։ Այտենց չի կարելի խնդիր լուծել, ոնց է պետք է մասնագետի հետ զրուցի, ոչ թե ոչ մի դրանից տեղյակ մարդկանց չեն խնդիրներ լուծում։ Այսինքն, եթե ինչ-որ մասնագիտություն չունի մեկը, ասենք ֆիզիկների ժողովա, ինչ-որ գրականագետ են կանչում կամ ինչ-որ բան, ու իրանք դրա հարցերն են լուծում։ Դե ոնց կարելի, կամ էլ երկրի տնտեսության խնդիրն է, մի հատ ունես մարդը, որ տնտեսությունը չգիտի ինչ է։ Ու տենց էլ դրա համար շփոթ է լինում։ Դրա համար պետք է մասնագիտական այդ մոտեցում ցույց տալ այդ հարցին եւ մեր տեր հայրերին են խնդրեմ, դա ոչ մի բան հավատքին չի խանգարում, երկիրը ավելի լավ մաքուր կլինի, միջավայրը կմաքրվի, նաև այդ ծախսերը, որ այդքան անելու են գերեզմանների, որտեղ հիմա ամեն մեկ ուզում ավելի մի քիչ լավ անի, քան ոնց չամաչի, ոնց որ մյուս բարեկամները արել են ինքնանացություն չունի, մարդկանց էլ այդքան մեծ ծախսերի տակ չեն գցել։ Սովորույթը նի ամենալավը, որ այդ մոխիրը տակ ծառ տնկեն, մոխիրի տանք ջրին կամ բան, ինչ որ օգուտ տա, նույնիսկ այդ մոխիրն էլ օգուտ տա, ոչ թե տանջվելի։ Եզրափակենք հաղորդումը։ Դե հուրենք, հուր դառնանք, ես դրանով կարամ վերջացնեմ։ Բարի, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ վերելք հաղորդաշարը հյուրընկալեց Տրդատ Դոնիկյանին։ Մինչ նոր հանդիպում։